Ja du Achtschi, hörst du mir jetzt hinterherkommen? Tja, hörst du mir jetzt hinterherkommen? Und dann renne ich zu einer Czarlerinska zu einer Zerrie-Debil. Ah, Wotschinsch. Bitte zu zwei Säulen, Babons. Es ist ein Arschi-Wort. Ham zu zwei, ein Kammerneng. Merneng, mir ist Kukianken. Und am Tessin, Schäßan, Matsch. Genommen es Chanut. Ամենա լավ բաները երեխուս ու առնում ես, ամենիչից երկու հատ, իրեք հատ, թող շատ էլի։ Եղավ, ծավտարը, հենց վաղնել միշիս հետ կգնամ։ Ասիր միշ հիշեցի, յանըմ հոպարա, ուր արա այդ լակոտը։ Ուրեմն չմոռանաս, Վարդուշ, գնում ես ամենաթանկը, ամենալավը, ամենիչից երկու հատ, իրեք հատ, եղավ, երեխուս ու ամենալավը, ոխ, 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 Այդ ամենալավն ու ամենանտիրը կարելի չի ասել ինձ։ Այդ տղա, գոնե դու ինձ են ասա, էլի, գոնե ինձ ասա։ Վերջը դու ոնց արեցիր, որ այդ Բալայանները այս գյոզալին տվեցին մեզ։ Չեմ ասի, ասի, չեմ ասի։ Ինչի ասի, ասա, էլի։ Ատե, ալը միրոպ երեխում բռնի։ Ավորջան չեմ խանգարում։ Չէ, բալես, չես խանգարում, ասա, բապշետը ես էլ ձեզ էի ուզում զանգել, արա սրտիս դարդ եղավ, թե զտիլխորդովիք կնացիք։ Կավորդում ես դիտավորյալ հանեցիր։ Այն բալամ, դուք էլի ձեզ ուզում ձեզ կծել, �